Սոֆի Դևան կրտսերը սթորիներ է հրապարակել, դրանքից գրելով, որ իրենց հարազատները լույս աշխարհ են բերել շատ երկար սպասված բալիկի։ Սոֆին իր ընտանիքի մյուս անդամների հետ գնացել է նորածին և մայրիկին դիմավորելու։ «Բարի գալուստ, մեր շատ սպասված գողարիկ»՝ գրել է Սոֆին։ Սոֆի Դևան ավակն էլ միացել էր երջանիկ դիմավորողներին և պարել անմիջապես ծննդատան Բաքու։ Զարուհի Պապայանն էլ սթորի էր հրապարակել, նշելով, որ այս նորածին ծնողները սպասել են 21 տարի։ 21 տարվա սպասումները արդարացան։ «Բարի գալուստ, գողարիկ»՝ լուսանկարինքից գրել է Սարուհի Բաբայանը։ Այլ մանրամասներ ծնողների ով լինելու մասին աստղային ընտանիքը չի ներկայացրել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։